Բարի օր, Օրագիր Նյուզի սիրելի հետևորդներ։ Այսօր մարտի 19-ն է և հորոսկոպն այսպիսին է։ Խոյեր, այսօր դուք ունեք բարձր էներգիա, բայց պետք է խուսափեք շտապ որոշումներից։ Սպասեք լավ առաջարկների, որը կարող է փոխել ձեր կյանքը։ Ցուլեր, օրը հարմար է ֆինանսական հարցերի համար, եթե պլանավորում եք ներդրումներ անել կամ գնումներ կատարել, աստղերը ձեզ հետ են։ Երկվորյակներ, այսօր կարևորվում է շփումը, կարող եք կարևոր տեղեկատվություն ստանալ, որը կօգնի լուծել մի խնդիր։ Լսեք ձեր ինտուիցիային։ Խեցգետիններ, ձեզ սպասվում է հուզական օր, փորձեք խուսափել վեճերից և կենտրոնանալ այն մարդկանց վրա, ովքեր ձեզ դրական լիցքեր են հաղորդում։ Առյուծներ, հաջողության հասնելու համար այսօր հարկավոր է դրսևորել համառություն, պարզ և հստակ նպատակներ դրեք ձեր առջև։ Կույսեր, փոքրիկ դետալները այսօր մեծ նշանակություն կունենան, լավ օր է կազմակերպչական գործերի համար։ Կշեռքներ, բալանս պահեք աշխատանքային և անձնական կյանքի միջև, օրը խոստանում է հաճելի հանդիպումներ։ Կարիճներ, դուք այսօր գայթակղիչ տեսք ունեք և ուշադրության կենտրոնում եք, օգտագործեք ձեր էներգիան ձեր օգտին։ Աղեղնավորներ, հնարավոր են անսպասելի ճանապարհորդություններ կամ նոր հնարավորություններ, որոնք կստիպեն վերանայել ձեր ծրագրերը։ Այս եղջյուրներ, պլանավորած աշխատանքներն առաջ կգնան, բայց մի մոռացեք նաև հանգստի մասին։ Ջրհոսներ, նոր գաղափարներ կծագեն, որոնք կօգնեն ձեզ առաջ շարժվել, մտածեք ստեղծագործական։ Ձկներ, ձեր ինտուիցիան այսօր ուժեղ է, ուստի վստահեք ձեր զգացողություններին, լավ օր է ինքնաճանաչման համար։ Դե ինչ, հաճելի օր ենք մաղթում, մնացեք Օրագիր Նյուզի հետ։